Հանաբար չի քննարկվում։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Զարուհի Բաթյան համացիկ։ Շնորհակալություն։ Հարցս ուղված է պարոն վարչապետին։ Մեծարգով վարչապետ, ես ուզում եմ իմանալ 2023 թվականի բյուջեում ինչպես է արտահայտվում խաղաղության օրակարգի համար նաև ծառայող միջազգային հարաբերությունները, մասնավորապես դիվանագիտական կորպուսը, ինչ փոփոխություններ կան, արդյոք կան այս մասում, և ունենք արդյոք քաղաքականության փոփոխություն, խոսքս հիմնականում ռեսուրսների Եվս մեկ հարց վերաբերում է արդեն, եթե չեմ սխալվում, վերջերս Սոչիում կայացած հանդիպման ժամանակ նաև քննարկվել է Ադրբեջանի հետ միջխորհրդարանական համագործակցության որևէ ֆորմատ, ոնց է սա պատկերացում, եթե որևէ պատկերացում կա։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Միջխորհրդարանական կապերի գաղափարին, մենք զարգացման գաղափարին դրական ենք վերաբերվում, բայց եթե ուշադրություն եք դարձրել Եռակողմ հայտարարության Սոչի ձևակերպմանը, այնտեղ կարևորվում է առկա մթնոլորտի բարելավումը նման կապերը հաստատելու և զարգացնելու համար, և հատկապես այս առումով հումանիտար հարցերի լուծումը կամ առնվազն շատ լուրջ և էական առաջընթացը կարծում ենք կարևոր է, որովհետև երբ որ կան հումանիտար հարցեր, նաև պետք հասկանանք, որ մեր բոլոր մակարդակի պատվիրակների համար չափազանց դժվար է հումանիտար հարցերի առկայության պայմաններում, շատ սուր հարցերի առկայության պայմաններում, այդ թվում գերեվարված անձանց խնդրի, հիմնախնդրի առկայության պայմաններում, գնալ և ուղղակի քննարկել միջխորհրդարանական հարցեր առանց առնվազն այդ հարցում արդյունքներ չարձանագրելու, և դա եղել է մեր դիրքորոշումը, իսկ ընդհանուր առմամբ այո, մենք իհարկե դրական ենք վերաբերվում, որ եթե խաղաղության օրակարգի մասին է խոսքը, դա կարևոր մաս է, ընդ որում ոչ միայն միջխորհրդարանական, այլև հանրությունների ներկայացուցիչների կապերը, բայց ելի եմ ասում, շատ կարևոր է, որ լինի համապատասխան միջավայր այդ քննարկումները արդյունավետ դարձնելու համար, հակառակ դեպքում այդ քննարկումները ընդամենը շեշտում են պրոբլեմը առանց լուծումներ առաջարկելու, և պետք է հասկանանք, որ պատվիրակների համար կան դժվարություններ։ Ինչ վերաբերում է պետական բյուջեին, խաղաղության օրակարգի մասով դուք նշեցիք արտաքին քաղաքական բլոկը, մենք վերջերս ընդամենը, ես նույնիսկ չեմ հիշի, թե դա 19 թվականին էր, թե 21 թվականին էր, մեր դիվանագետներին վճարվող բավարարումները դրամային, եթե ճիշտ եմ հիշում, համապատասխանեցրել ենք ՄԱԿ-ի ստանդարտներին, ճիշտ եմ հիշում, և դա ուղություններից մեկն է, որպեսզի մեր դիվանագիտական ծառայությունը դարձնենք ավելի արդյունավետ, և հարցը մեր մշտական ուշադրության կենտրոնում է։ Ես ավելին ասեմ, հիմա մենք նաև որոշակի քաղաքականություն ունենք, ուզում ենք մեր դեսպանատների կարողությունները ենթակառուցվածքային ավելացնել, և նաև այս առումով գիտեք, ես քանի որ խոսք գնաց դրա մասին, ես ասեմ հետևյալը, որ 2018-19 թվականի արդյունքներով ես նկատեցի մի տարօրինակ և անընդունելի փաստ, որ արձագանք եք, կասեմ ինչ փաստի մասին ախոսք։ Խնդրեմ արձագանք։ Խնդրում եմ շարունակեք, և եթե կարելի է քաղաքական դեսպանների նշանակման հարցնել անդրադարձակ, եթե կհասցնեք, շնորհակալ։ Մի րոպեմ, դժվար կլինի, բայց փորձեմ։ Մենք նկատեցինք, որ մեր դեսպանատների ֆինանսավորմանը մասնակցում են մասնավոր անձինք, հասկանալ է, չէ, որ ընդ որում մենք շատ շնորհակալ ենք մեր Սփյուռքի այն հայրենակիցներին, ովքեր
90-ականների սկզբին եւ այլն, երբ որ պետք նույնիսկ բյուջե չեղել կարգին դեսպանատներ հիմնելու եւ այլնի համար աջակցել են, բայց կներեք 2019-20-22 թվականին մասնավոր ֆինանսավորում դեսպան, պատկերացրեք, ասենք Հայաստանում լինի ոստիկանության բաժին, որ փողը տալիս է, ասենք ընդհանրեց մասիվցի մեր սիրելի հայրենակից, ասենք, չգիտեմ, այսինչ աստիճանը, մեր ռեակցիան ինչ կլինի, հա, մեր ռեակցիան ինչ կլինի, եւ ես խնդիր եմ դրել, ասենք, դադարեցնել, արգելել եմ, այլ պետք է ստուգենք այդ արգելը, որովհետեւ կամ ասենք ենթադրենք ազգային ժողովի այսօրվա նիստերի հովանավորն է, ենթադրենք, հասկանում եք, եւ ավելի ավելին, մենք հիմա շատ տեղերում, օրինակ մենք շատ տարօրինակ հանգամանքներ են բացահայտվում, օրինակ շատ տեղերում մեզ թվացել է, որ մենք շատ ուժեղ դեսպան ունենք եւ շատ ուժեղ համայնք ունենք, բայց պարզվել է, որ մեր դեսպանատունը մի հատ շենքի միջանցք է, բառից բուն իմաստով, եւ մենք այդտեղ փոխում ենք, մենք եւ նորմալ պատշաճ շենքեր ենք ձեռք բերում, որպեսզի երկիրը ներկայանալի լինի ի վերջո, դա նաև Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, եւ դա էլ կապիտալ ներդրում է ի վերջո, եւ մենք այս քաղաքականությունը իհարկե պիտի շարունակենք քաղաքական նշանակումների հետ կապված։ Էլի գիտեք, հիշում եք, որ ես 2018 թվականին հայտարարել եմ, որ մենք պետք է քաղաքական նշանակումները մինիմումի հասցնենք, ընդ որում նաև հայտարարել եմ, որ նաև բուհերի ուսխորհուրդներում բուհերի կառավարման գործում էլ պետք է լրիվ բան անենք, ինքնակառավարում անենք, այո, եւ այդ շանսը տրվել է եւ դիվանագիտական համակարգին եւ բուհական համակարգին, բայց իսկ ով ասե, երբ որ այդ շանսը, այդ կամքը չարաշահվում, հա, ասենք ինքը պիտի բան միշտ գոյություն ունենա։ Անգլերենում լավ արտահայտություն կա, take it for granted, այսինքն ռուսերենում էլ կա, «Само собой разумеющееся»։ Չէ՞ տենց շատ են ասում։ Չէ՞ տենց, հիմա փոխվել է քաղաքականությունը, որովհետև այն ինչ որ արեց արտաքին գործերի նախարարությունը, նախարարների եւ փոխնախարարների մասնակցությամբ, որ թիվն էր այդ, չեմ էլ հիշում, 20, հա, դա կներեք այդ դրա հետևանքները, իհարկե նրանք հիմա զբաղված են գիտագործնական շատ կարևոր աշխատանքով, բայց այդ հետևանքները չեն կարող այդպես լինել, որովհետև չի կարող երկրում լինել նախարարություն, որ կառավարության քաղաքականությունը չի կիսում, չի կիսում, թող գնան հարավակի մասնակցեն, ինչի եւ արել են, եւ հիմա նրանք ազատ են, ցավոք վերջին հանրահավաքներին ինչ որ չեն մասնակցում, ինչը ինձ շատ մտահոգում է, ես կոչ եմ անում նրանց մասնակցել բոլոր հանրահավաքների նստացույցներին եւ ակցիաներին կառավարության շենքի դիմաց կազմակերպով, որովհետեւ կարծում եմ դա իրենց դիվանագիտական պոտենցիալը իրացնելու ամենահարմար հարթակն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Դավիթ Արուշանյան, խնդրեմ, պարոն Արուշ